Ներկայումս հայտնվել ենք այնպիսի մի իրավիճակում, երբ իրավական պետության գաղափարն ու ընդհանրապես պետական ինստիտուտները ստորադասվել են մեկ անձի կամքին և քմարաճուկին, խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է։ Նա և իր կառավարման թիմը, երբ ուզեն, ոնց ուզեն, ինչ ուզում, այն էլ անում են, նրանք թքած ունեն, ինչպես սահմանադրության և օրենքների, այնպես էլ խորհրդարանի վրա։ Այն ժամանակ պետք էր հանրաքվել, ամեն գնով ստացան հանրաքվեն։ Ժողովրդին շանտաժի ենթարկելով, ահաբեկելով, վախեցնելով, իբրև թե նախկիններ եկել են, հիմա ձեզ ուտելու են, Հրաչ Թոմասյանը հիբրիդային հեղաշրջում է անում, գրիչով սպառնում է եւ այլն, ամեն ինչ արեցին, մի խոսքով ստացան այդ հանրաքվեն։ Իսկ հիմա հանրաքվեն պեչի, այլևս հանրաքվեն չկա։ Իդեպ ինչպես հանրաքվեն էր իրավական տեսանկյունից խնդրահարուց, նաեւ վիճահարուց, այնպես էլ հիմա այդ նույն հանրաքվեի չեղարկումն է խնդրահարույց, իրավական տեսանկյունից և վիճահարույց։ Այսինքն երկու դեպքում էլ Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական թիմի հետ միասին ըստ կամքի և քմահաճուկի անցել է սահմանադրության վրայով և պետությունը ծառայեցրել է ընդամենը իր քմահաճուկին։ Այսինքն այս ամեն ինչից տպավորությունը ստեղծում, թե Հայաստանի կառավարման հիմքում ոչ թե պետական շահն է, այլ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը բարձր պահելու խնդիրը։ Եվ իսկապես վերջին երկու տարիներին Նիկոլ Փաշինյանը ունեցել է ընդամենը երկու մտահոգություն, ինչպես բարձր պահել վարկանիշը կամ ինչպես փրկել վարկանիշը և ինչպես չեզոքացնել քաղաքական հակառակորդներին։ Այսինքն պետությունը կառավարելու և բարեփոխումներ իրականացնելու փոխարեն Նիկոլ Փաշինյանը զբաղված է ընդամենը վարկանիշափրկությամբ և ուրիշ ոչնչով։ Սա էլ իր հերթին փոխակերպվել է խելահեղության մրցավազքի և պարզապես արկածախնդրության։ Այն ժամանակ նրանք քաղաքացիներին բացատրում էին, որ հանրաքվեի լինել կամ չլինելուց է կախված Հայաստանի հետագա ճակատագիրը, այսինքն Հայաստանի գոյությունը 50-50 էր, եթե հանրաքվեն չլիներ, ապա Հայաստանն էլ չէր լինելու, եթե հանրաքվեն լիներ և Հրաչ Թոմասյանը մյուս դատավորների հետ միասին հեռանար, ապա Հայաստանը ծաղկուն զարգացող պետություն կդառնար։ Իսկ հիմա բանից պարզվում է, որ այդ հանրաքվեն այդքան էլ կարևոր չէ և ընդամենը մի շարժումով կարելի է չեղարկել այդ հանրաքվեն և այլևս որևէ մեկը դրա մասին չի հիշի։ Իհարկե մարդկանց մոտ տրամաբանական հարց է առաջանում, թե ինչու են իմ քայլականները չեղարկում հանրաքվեն։ Իհարկե որպես պատճառաբանություն բերվում է այն հակափաստարկը, թե իրենք մտահոգվում են քաղաքացիների առողջությամբ և այլն, բլա բլա բլա, բայց կարծում եմ, որ այս ամեն ինչը իսկապես բլա բլայի ժանրից է և պետք չի դիտարկել որպես լուրջ հակափաստարկ, որովհետև եթե իսկապես հաղթանակի շանս լիներ, ապա վստահեցնում եմ ձեզ, արտակարգ դրությունից անմիջապես հետո հանրաքվեն լինելու էր և որևէ մեկը չէր էլ մտածելու քաղաքացիների առողջության մասին, ես իսկապես համոզված եմ սրանում։ Հիմա ուղղակի պարզապես իմ քայլականները չեն ուզում կամ վախենում են առարեսվել սոցիալ տնտեսական խնդիրներ ունեցող քաղաքացիների հետ, նրանք շատ լավ հասկանում են, երբ որ կարողշական կամպանիան սկսի արտակարգ դրությունից հետո, նրանք այլևս չեն կարողանալու մարդկանց աղքատ ապրելու ամբողջ մեղքը բարդել անցյալի վրա, բարդել Սերժի, Քոչարյանի և մյուսի վրա, այլևս չեն կարողանալու նայել մարդկանց աչքերի մեջ և բացատրել, թե ինչու արժի քվեարկել այո հանրաքվեի ժամանակ։ Մարդիկ արդեն հարց են տալու նրանց, իմ քայլական պատգամավորներին, թե ինչու է իրավիճակը այսպես ծանր, թե ինչու ենք մենք աղքատացել։ Իհարկե արդար չի լինի, հա, որ ամբողջ այս սոցիալ տնտեսական ծանր իրավիճակի մեղքը բարդել միայն կառավարող ուժի վրա, իհարկե մասամբ բնական է, հա, անգամ սատկած հավին է պարզ, որ մեծ դերակատարությունը ունեցել համավարակը, բայց սոցիալ տնտեսական այս լրջագույն խնդիրները կարող են կիսով չափ չլինել, եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարողանար ըստ պատշաճի դիմակայել այդ ճգնաժամին։
Եվ ըստ էության հենց այս պատճառով է չեղարկվում հանրաքվեն։ Կառավարող թիմը հասկանում է, որ ինքը ձախողել է ճգնաժամի դեմ պայքարը, ձախողել է կորոնավիրուսի դեմ պայքարը, եւ կառավարող թիմը այլևս հասկանում է, որ որևէ լուրջ ասելիք չի ունենալու քաղաքացիներին, կամ էլ քաղաքացին պարզապես չի ընկալելու ոչ նրանց լրջությունը, ոչ էլ ասելիքի լրջությունը, եւ չի բացառվում, որ հենց Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիները նրանց ուղարկեն գրողի ծոցը, եւ նրանք շատ լավ հասկանում են իրավիճակի ամբողջ սրությունը, եւ ստիպված խուսափում են կամ փախնում են հարակվեի գաղափարից։ Այսինքն նրանք նորից մեզ գժի տեղ են դնում, հա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչ ուզում անում են, տրորում եւ անցնում են սահմանադրության վրա, օրենքների վրա, խորհրդարանի վրա, եւ կարծում են, թե հավերժ այս իրավիճակը կարող է շարունակվել, բայց վստահեցնում եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի պատրաստվում երկար հանդուրժել այս բարձի թողի եւ փնթի իրավիճակը։ Մարդիկ դատապարտված չեն անվերջ ընտրություն կատարել քաղաքական հանցագործների եւ մարդնչողան մեղսունակների միջեւ։ Սա արդեն իսկ աքսիոմատիկ ճշմարտություն է։